Լույսի բանակի ու անձամբ իմ հետ կապված ամեն օր շատ բաներ են ելնում ու ամեն ինչ չի, որ բարձրաձայնում ենք։ Օրինակ, այսքան ժամանակ ոչ մեկը չգիտեր, չէ, որ դեռ 2023 թվից իմ դեմ քրեական գործ էր հարուցված։ Չգիտեք, որովհետև ես չեմ համարել, որ դրա իմացությունը ձեզ ինչ-որ մի ձևով մի օգուտ կտա, դրա համար էլ չեմ բարձրաձայնել, այսինքն չեմ կարևորել։ Ու հիմա 3 տարի անց նոր-նոր ուզում են կարճեն, որովհետև բավարար հիմնավոր ապացույցներ չկան։ Ու սենց շատ բաներ կան, որ ես չեմ հանրայնացնում, բայց կան բաներ, որ ես ուղղակի պարտավոր եմ բարձրաձայնել, որ բոլորդ իմանաք, թե իրականում ով ով է, որ հստակ պատկերացում կազմեք, թե ձեզ տենց պուպուշ ներկայացող որոշ քաղաքական էլեմենտներ իրականում ինչ են թաքցնում իրենց այդ դիմակների տակ, ու հերթական անգամ չխաբվեք ու նորից նույն ծուղակը չընկնեք։ Խոսքը մի դեպքի մասին է, որը կապ ունի կոնկրետ Սամվել Կարապետյանի հետ։ Լինում է մի պահ, երբ իրականությունը դադարում է թաքնվել բառերի հետևում ու հենց այդ։